24 նյուզի հարգելի հետևորդներ, այս պահին կզրուցենք Էդուարդ Շարմազանովի հետ։ Պարոն Շարմազանով, քիչ առաջ հայտնի դարձավ, որ 4 արևմտամետկուսակցություն դիմել են Նիկոլ Փաշինյանին ԵՄ-ը անդամակցելու հարցով հանրաքվե կազմակերպելու համար։ Ինչ է սա իրենից ենթադրում, ինչ է սպասվում Հայաստանի Հանրապետությանը։ Տոտալ թրքացում, որովհետև ԵՄ-ում Հայաստանին չեն սպասում, մեկ, ԵՄ-ն ինքը ունի լիքը պրոբլեմներ, երկու, ԵՄ-ն անվտանգային առումը ոչ միայն խնդիրներ չի լուծել, այլ ԵՄ-ը հարթակում է 22 թվականի հոկտեմբերի 6-ին Արցախը Նիկոլ Փաշինյան ճանաչել Ադրբեջանի կազմում, ԵՄ-ը դիտորդները չեն կարողացել որևէ գործու միջամտություն ցուցաբերել անվտանգային առումով, ԵՄ-ը պետությունն ու ԵՄ-ի ներկայացությունը լռում է, երբ Հայաստանի Հանրապետությունում տեղի են ունենում մարդու իրավունքների տոտալ խախտումներ, երբ Հայաստանը դառնում է ոստիկանապետություն, ԵՄ-ը ներկայացությունը եւ ԵՄ-ի դեսպանատներից որևէ մեկը չի քննադատել քաղաքական բանտարկյալների առկայությունը, մարդու իրավունքների ոլորտում խախտումները, 30 հոգով հոգել, ասում եմ դրանց, 30 բերետավորներով ազգային ժողովի պատգամավորների ծեծը, ուր է ԵՄ-ը։ ԵՄ-ը իարժեքը ժողովրդավարական լինելն է, ԵՄ-ը որևէ սանկցիա չի կիրառել մարդասպան Ալիևների կլանի եւ առհասարակ հակահայկական ու ֆաշիստական Ադրբեջանի դեմ։ Եվրոպական միության հիմքը մարդու իրավունքներն եւ ժողովրդավարությունը։ Արդյոք Եվրոպական միությունը մարդու իրավունքների եւ ժողովրդավարության ջատագով այսօր։ Ժողովրդաբար ոչ, ԵՄ-ը լռում էր եւ որևէ սանկցիա չկիրառեց ԵՄ-ն Ադրբեջանի դեմ։ ԵՄ-ի ղեկավարությունը Ուրսուլա Տիկին Ուրսուլայի գլխավորությամբ Իլհամ Ալիևին հայտարարում էր ամենավստահելի գործընկերներից մեկը, ԵՄ-ն շահունակում է Ադրբեջանի հետ առևտուր անել եւ ԵՄ-ի լռության պայմաններում հանցավոր տեղի են ունենում ժողովրդավարության դեմ բռնաճնշումները Հայաստանի Հանրապետությունում եւ Հայաստանը դառնում է իրական հակաժողովրդավար, ոնց ասեմ, գետո։ Ես չեմ զարմանալ, որ ձեր նշած մարդիկ դրանցից ոմանք, որովհետև ես նկարատեսա, դրանցից մեկը ոնց որ ասում են ավելի լավա թուրքի շուն լինեմ, չէ՞։ Չեմ զարմանալ, հաջորդ քայլեր կոչանեն Հայաստանը մտնի Թուրքիայի կազմի մեջ։ Ինչ ԵՄ-ը։ Նախ ԵՄ-ում չէ, ԵՄ-ի հետ մենք ունենք փայլուն փաստաթուղթ, ՍԵՊԱ, որը կընկել ենք մենք։ ԵՄ-ը այդ հնարավորությունը տալիս է մեր կնքած փաստաթուղթը։ Դորդուբեշը նայել ՍԵՊԱ-ն, հիմա այլ ուզում են ԵՄ-ը մտնեն, ՍԵՊԱ-յով մեր կնքած Եվրոպական միության հետ Արցախի ժողովրդի կողմման իրավունքը անբեկանելի փաստ էր եւ ընդունված էր ԵՄ-ը անդամ բոլոր խորհրդարանների կողմից։ Նիկոլ Փաշինյանի կառավարությունը ինքնամերժել Եվրոպական միության անդամ պետությունների կողմից Հայաստան ՍԵՊԱ դրեւս Տերսակսյանի կողմից ստորագրված փաստաթղթի ամենաառանցքային կետերից մեկը, ըստ որի Արցախի ժողովրդի կողմման իրավունքը օրենքով սահմանված է եւ ըստ որի Արցախը Ադրբեջան չէ։ Հիմա գնում են ԵՄ-ը ինչ անեն։ Պարոն Շարմազանով, այս 3-4 ամիսների ընթացքում ես ձեզ ինչ է կանխատեսվում կամ ինչ է լինելու, որովհետեւ այսպես ասած այն ուժերը, ովքեր Նիկոլ Փաշինյանին են դիմել, հայտնի են որպես Նիկոլ Փաշինյանի արբանյակ կուսակցություններ, այսպես ասած, ինչից են փորձում դրանով շեղել հանրությանը։ Չեն շողում, իրանք իրանց գործ են կատարում։ Այդ մարդիկ, եթե այդ քաղաքական ուժերը չակերտավոր, ունեն մի գործառույթ՝ Հայաստանը հերացնեն պատմական կաղապարներից։ Իրանք կատարում են պարոն Բոլտոնի հրահանգները, Բոլտոնի, ՆԱՏՕ-ի հրահանգները, որոնք են դրանք։ Հայ ժողովուրդը հրաժարվի պատմական կաղապարներից, պատմական կաղապարը, այդ ուր են դրանք, այդ որ Արցախը Ադրբեջանի կազմ ճանաչելա, դրանից որևէ մեկը խոսելա։ Մեկին դուք հարց տվեցիք, ասպատես բան չկա, չէ՞ Եռաբլուրում։ Այո, ահա, ո՞վ է ուրացել Արցախը, բա թող Արցախից խոսար, թող ցեղասպանության միջազգային ճանաչումից խոսեր, թող եկեղեցու դեմ հարձակումներից խոսեր,
թող երբ որ տրանսգենդերները գալիս էին ազգային ժողովի ամբիոնի զելույթ են ունենում, դրա դեմ խոսեր։ Երբ որ Տավուշի տարածքները տվեցին Թուրքիային, դրա դեմ թող խոսեին։ Դա իրականացնում են ՆԱՏՕ-ի թուրք արևմտյան պատվեր, թուրք ՆԱՏՕ-ական պատվեր, իմ խորին համոզմամբ, որպեսզի երրորդ հանրապետությունը վերջապես դադարի գոյություն ունենա, որտեղ երրորդ հանրապետության արժեքային հիմքը դա անկախության հռչակագիրն է, դա Արցախի դրոշման իրավունքն է, դա ցեղասպանության միջազգային ճանաչման համար պայքարն է, իսկ դա եկեղեցու բացառիկությունն է, հայ առաքելական եկեղեցու, բայց մյուս կողմից էլ աշխարհակահաղաղական առումով դա Հայաստան-Ռուսաստան դաշինքն է եւ Հայաստան-Իրան բարեկամական հարաբերություններն են։ Ասել եւ կասեմ, երբ որ Հայաստանը Ռուսաստանի հետ ունեցել է դաշնակցային իրական հարաբերություններ, Արաքսից մինչև Քարվաճար կանգնած էր հայ զինվորը ու Հայաստանը հաղթած էր։ Հենց Նիկոլ Փաշինյանը սկսեց խաղեր տալ արևմուտքի հետ, Հայաստանը ծնկի եկավ։ Եվ հետևել եք այսօր խորհրդարանի նիստին։ Չեմ հետևում, ես ընդհանրապես ժամանակ չունեմ դրանց հետ։ Հայկ Քոջորյանն ասում էր, որ մեզ մանդատները չեն։ Ես քաղաքական գործիչ չեմ ճանաչում։ Դրանց ես գիտեք, իրանց համար մեծ պատիվ կլի, ես իրանց մեկնաբանել, որովհետև իրանք ասել են մեր եկել։ Երբ որ իրանց ղեկավար Նիկոլ Փաշինյանը իր հետ ձեռի հեռախոսը նստի, իրանց SMS-ը չգրի, իրանք պրծած գործիչներ են։ Ինչ կան բուրի քո ասած մարդը, թե խոսքի մեկ ուրիշը։ Նիկոլը ինչ հրահանգ տարում են, ինչ SMS տարում են, դա լարում են։ Վաղը եթե Նիկոլը հրահանգի, որ ասես Շարբազանը, Վեդուարտը, կամ Աշոտյան արմենը, կամ Բագրատը, Փազարը, կամ չգիտեմ, մեր-մերին դու ամենապայծառ մարդիկ եք, իրանք ազգային ժողովի համբերից դինությամբ կասեն, որ ամենապայծառ մարդիկ ենք։ Ինչու՞ մասն է։ Սեփական որևէ բան չունեն։ Իհարկե չունեն։